MLM, Multi-Level Marketing, ընդհանուր գնութագիր և ուսուցման կուրսեր։ Ողջույն, եթե դուք դիտում եք այս հոլովակը, ուրեմն պատրաստ եղեք նոր ինֆորմացիայի, որը կարող է օգնել ձեզ բարելավել ձեր կյանքը, խնդրում եմ լինել ուշադիր։ Ես Դիանա Ներսիսյանն եմ, մարքեթոլոգ MLM ոլորտում և փոխտնօրեն օնլայն բիզնես պրոյեկտում։ Սովորեցնում եմ մարդկանց գումար վաստակել։ Արդեն 2 տարի այս ոլորտում եմ և համագործակցում եմ միայն նպատակասլաց և ակտիվ մարդկանց հետ։ Ուզում եմ նշել MLM-ի 3 կարևորագույն կետերը։ Առաջինը՝ ընտրել միջազգային ընկերություն, որն ամենաշատը կվարձատրի Հայաստանի մակարդակով։ Երկրորդը՝ փոխել խանութը և օգտվել տվյալ ընկերությունից օնլայն տարբերակով։ Երրորդը՝ դառնալ ընկերության գործընկեր, ստեղծել սեփական խումբ և վաստակել գումար։ Որ ընկերությունն ընտրել, որը կվարձատրի պատշաճ կերպով։ Հայաստանում կան բազմաթիվ ընկերություններ, բայց շատ քչերն են, որոնք օրինական են, վստահելի են և չեն պահանջում ներդրումներ։ Օրինական ընկերությունների մեջ նույնպես կան բացառություններ։ Ընկերությունը կարող է լինել օրինական և վստահելի, բայց կարող է հիմնված լինել միայն վաճառքների ուղղությամբ, իսկ շատերը չեն կարողանում վաճառել և տնից տուն վազել ամսագիրը ձեռքներին, բայց կան նաև ընկերություններ, որոնք հնարավորություններ են տալիս առանց վաճառքների գումար վաստակել։ Այդ ընկերություններից հենց մեկն էլ Ֆապերլիկ ընկերությունն է, որի հետ էլ ես ինքս համագործակցում եմ և վաստակում եմ Հայաստանի մակարդակով բարձր եկամուտներ։ Ընկերությունը տարածված է Հայաստանում, վստահելի է, օրինական է, բարձր է վարձատրում, չի պահանջում պարտադիր քանակի գնումներ և չի պահանջում ներդրումներ։ Հիմա մենք խոսում ենք MLM-ով զբաղվող Ֆապերլիկ ընկերության մասին, այլ ոչ թե վաճառքների և առանց կոնկրետ ժամի ու օրերի աշխատանքի մասին։ Մենք չենք վաճառում, վաճառքները MLM ոլորտում անիմաստ են։ Մենք ունենք հստակ աշխատանքի օր ու ժամ, մենք չենք աշխատում, երբ պատահում է, կա հստակ նշված ժամ։ Մենք անցկացնում ենք ուսուցում, մեր ուսուցման կուրսերի օգնությամբ դուք ավելի արագ կարող եք հասնել արդյունքի։ Ինչ է նշանակում փոխել խանութը, ինչպես խանութը փոխելով կարելի է գումար վաստակել։ Խանութը փոխել, այսինքն սկսել օգտվել օնլայն խանութից, կոնկրետ մեր դեպքում օգտվել ընկերության առաջարկած օնլայն խանութից։ Եթե մենք ձեզ առաջարկում ենք փոխել խանութը, դա դեռ չի նշանակում, որ մենք ստիպում ենք ձեզ ահռելի քանակի գնումներ կատարել։ Ամսական օգտվելով օնլայն խանութից դուք կարող եք խնայել գումար, քանի որ դուք ստանալու եք զեղչեր որպես օգտվող և գործընկեր։ Կատարեք այնքան, որքան ձեզ անհրաժեշտ է։ Համարենք, եթե վերջացել է շամպույնը, ամանի հեղուկը, դիմափոշին կամ մեկ այլ անհրաժեշտ իր, ապա դուք այն կարող եք ձեռք բերել ձեր սեփական օնլայն խանութից, որը ներկայացնում է ընկերությունը։ Իսկ ինչպես եք խնայելու գումար օգտվելով օնլայն խանութից։ Սովորական խանութը ապրանքն ավելի բարձր գնով է դրամադրում, քան օնլայն խանութը, քանի որ ապրանքն անցել էր միջնորդների ձեռքով։ Մեր ընկերությունը հոգում է միջնորդների ծախսերը և ապրանքը դրամադրում այն գնով, որքան որակն է պահանջում։ Այստեղից արդեն պարզ է դառնում, որ մենք ոչ միայն ավելի ցածր գնով ենք ապրանքը ձեռք բերում, այլ նաև ավելի որակյալ է այն լինում։ Ընկերությունը դրամադրում է 20-26% զեղչ։ Եթե ձեր ամսական գնումները կազմեն 10,000 դրամ, դուք դրա դիմաց կվճարեք ընդամենը 7,000 դրամ։ Ընկերությունը տրամադրում է նվերներ, գնումների դիմաց դուք կարող եք ստանալ նվերներ ընդամենը 10 դրամով։ Կուտակում եք բոնուսներ գնումների դիմաց, բոնուսները կարելի է փոխարինել ապրանքով և կրկին ստանալ որպես նվեր։ Ինչպես վաստակել գումար, դառնալով ընկերության գործընկեր դուք կայացնում եք որոշում, մնալ միայն օգտվող, թե օգտվելու հետ համատեղ գումար վաստակել։ Եթե դուք ընտրում եք երկրորդ տարբերակը, ապա անցնում եք համապատասխան ուսուցում։ Ուսուցման ընթացքում անցնում եք փորձաշրջան և փորձում եք մարդկանց խումբ ստեղծել, ովքեր կցանկանան գումար վաստակել։ Հրավիրում ենք մարդկանց, ստեղծում ենք մեր սեփական խումբը և դառնում խմբի լիդեր, օգնում ենք թիմակիցներին, որպեսզի առաջ գնան։ Սկզբնական շրջանում դա արվելու է ձեր փոխարեն։ Այսինքն մենք կդնենք ձեր խմբի հիմքը, մինչև դուք ստանում եք ինֆորմացիա, այնուհետև խմբի կառուցումը կատարում ենք միասին։ Խումբը կառուցում ենք քայլ առ քայլ, ամենակարևորն այն է, որ դուք միայնակ չեք լինելու և միշտ ստանալու եք օգնություն։ Մեր ուսուցման համակարգի մասին, այն կազմված է 3 փուլից,
Առաջին փուլում սովորեցնում ենք ձեր մասնագիտությունը MLM խորացված, օնլայն կայքի աշխատանքային edge-ի ուսումնասիրում, թեման 10-10 անձեռոցիկի վրա։ Երկրորդ փուլում սովորեցնում ենք աշխատել մասնագիտացված, խումբը կառուցելու առաջին քայլերը, թեմա դուպլիկացիա։ Երրորդ փուլում սովորեցնում ենք ճիշտ պլանավորել ժամանակը, որպեսզի օրվա մեջ ոչ մի կարևոր գործ բաց չթողնեք, թեման թայմ մենեջմենթ և պլանավորում։ Ուսուցումն անվճար է, տևողությունը 1-2 ամիս։ Առաջին փուլից հետո սկսում եք խմբի կառուցումը միասին, իսկ մինչ այդ մենք դա անում ենք ձեր փոխարեն։ Ուսուցման հետ զուգընթաց անցնում եք փորձաշրջան, ուսուցմանը բավարար անցնելու դեպքում անցնում եք աշխատանքի, և ամենակարևորը, որոշումը ձերն է։